Բարև ձեզ, Մեծարկո ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, ձեր թույլտվությամբ մի քիչ ավելի թեթև ռեժիմով փորձել ներկայացնեմ, հակառակ դեպքում խնդիրներ եմ ունենում։ Լավ, ձեր դատին ենք հանձնում սպառողական կրեդիտավորման մասին օրենքը, հիշեցնեմ ինչի մասին էր խոսքը։ Ըստ էության առաջինից երկրորդ ընթերցում որևէ նոր առաջարկություն չի եղել։ Սա նրան էր վերաբերվում, որ գիտեք, որ սպառողական կրեդիտավորման դեպքում մենք առաջարկում ենք, որ ձեռագիր նաև սպառողը նշի, թե ինչքան է փաստացի տոկոսը, այդ թվում նաև էլեկտրոնային և թղթային տարբերակներում։ Այս օրենքի կանոնակարգումը հիմնականում վերաբերվում է, բայց ոնց որ Դալիճում աղնուկ է և հիմնական զեկուցողը չի կարողանում խոսել։ Այո, ուրեմն նորից թարմացնեմ ձեր հիշողությունը, ինչի մասին էր խոսքը, մինչև 300 000 դրամ և 3 ամիս ժամկետով վարկերի դեպքում, ըստ էության մենք առաջարկում ենք կանոնակարգումներ, որով որ կենտրոնական բանկը կսահմանի որոշակի նորմատիվ իրավական պահանջներ, այդ թվում նաև սպառողի վարկունակության մասով։ Պարզ, որպեսզի այն մարդիկ, որոնք որ հնարավորություն ունեն և եկամուտներ ունեն, որպեսզի սպասարկեն իրենց վարկը, նրանք դառնան ավելի առաջնահերթ։ Այս կարգավորումը մենք նախապես նախատեսում ենք, որ ավելի արագ ուժի մեջ կմտնի, բայց փոփոխություններից հետո նախատեսել ենք նաև կորոնավիրուսով պայմանավորված, որ կարգավորումները ուժի մեջ մտնեն 2021 թվականի հունվարի 1-ից։ Նորից նշեմ, որ որևէ առաջարկություն չի եղել և ըստ այդմ հորդորում եմ, որպեսզի կողմ քվեարկենք։ Շնորհակալություն։